Վերջին շրջանում կտրուկ բարձրացել է նոր կարտոֆիլի գինը։ Գյուղ ոլորտի ներկայացուցիչների կարծիքով այս տարի կարտոֆիլի կտրուկ գնաճի պատճառները մի քանիսն են։ Այժմ այն վաճառվում է 300-ից մինչև 500 դրամ, այնիշ նախորդ տարի 1 կիլոգրամի արժեքը 300-ից 320 դրամ էր։ Շուկայում հին ու նոր կարտոֆիլների իրացման խնդիր է առաջանում, նոր կարտոֆիլը ավելի մեծ պահանջարկ ունի։ Նոր կարտոֆիլի գինը հիմնականում գոյանում է պաշտպանված գրունտի պայմաններում կատարված ծախսերով, որը բավականին ծախսատար միջավայր է, չնայած որ շուտով արդեն բաց դաշտից էլ Արարատյան դաշտով այդ սկզբը մինչև բաց դաշտի կարտոֆիլը շուկա չմտնի, պաշտպանված գրունտից արտադրված կարտոֆիլի գինը բավականին բարձր է, պետք է նա մտնի, որ խոսքի գների հետ կապված փոփոխություններ լինեն։ Իսկ ինչու է պաշտպանված գրունտում արտադրված կարտոֆիլի գինը փոքր, որովհետև այնտեղ էներգակիրների հետ կապված խնդիր կա, մշակության հետ կապված խնդիր կա։ Ագրարային համալսարանի դասախոսի պնդմամբ բանջարեղենի խանութներում, օրինակ, սեզոնով պայմանավորված ավելի շատ է նոր կարտոֆիլը ու աննախադեպ բարձր գնով, քանի որ ի տարբերություն հնի, այն իր մեջ պարունակում է ավելի շատ վիտամին C, թարմ է, պահվում է հատուկ պոլիէթիլենային տոպրակների տակ։ Սպառողը նախապատվությունը տալիս է նորին, իսկ հին կարտոֆիլը, որը դեռևս նախորդ տարվանից իրացման խնդիր ունի, էլ չի վաճառվում։ Եթե երկար ժամանակ ամբարած է մնում, փոփոխվող եղանակային պայմաններում երկար պահել չի կարելի։ Ապրանքը որակապես ու արտաքնապես փոխվում է ծլում ու դառնում անպիտան վաճառքի համար։ Անասնակեր չդարձնելու համար գյուղացին շուկայում վաճառում է նույնիսկ 80-ից 100 դրամով, սակայն էլի չի իրացվում։ Էկոնոմիկայի նախարարության ջանքերով հին բերքից մոտավորապես 4400 տոննա արդեն իսկ արտահանվել է։ Ինչ վերաբերվում է գնի բարձրացմանը, դա նոր բերքի մասին է եւ շուկան այստեղ ազատ է եւ էկոնոմիկայի նախարարությունը ըստեյության անելիք չունի։ Գյուղացիների մեղադրել պետք չէ, ասում է Թոմասյանն ու հավելում, նրանք փորձում են թանկացմամիջոցով փակել իրենց ծախսերը։ Գյուղացի միլիոնների վարկեր է վերցնում, էլիտար սերմեր գնում, չարչարվում, մշակում, բայց մյուս կողմից էլ թանկացումը անմիջական ազդում է սպառողի սոցիալական վիճակի վրա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։